Վայ նայ, ով ա եկե, արի ցավը տալ, վայ Նարե ջան։ Վայ Նարե ջան, բարև, Ազիզ ջան, ո՞նց ես, պապան, ո՞նց ա, մաման։ Ես ձեր հետ լուրջ գործ ունեմ։ Ինձ դպրոցում անկապ բանի համար ծնող են կանչում։ Վայ։ Ես էլ մամային ու պապային չեմ կարող ասեմ դրա մասին։ Հիմա ինձ պետք ա, որ դուք գնաք իմ դպրոց ու տնօրենին ներկայանաք որպես իմ ծնողներ։ Հա, բայց Նարե ջան, ախր դա անօրինական ա։ Սաքո ձյաձյա, անօրինական ա, երբ որ դու ՀԴՄ կտրոն չես խփում։ Իսկ դպրոցում մի երկու հատ կգոռգռան, գլուխներիդ կախ կլսեք ու կգաք տուն։ Նարե ջան, ուղղակի ես ու Սաքո ձյաձյան հիմա շատ խիստ զբաղված ենք։ Դե լավ, որ զբաղված եք, ես գնամ։ Սաքո ձյաձյա, ստեղից հարկային ո՞րն էր գնում։ Ռոզա, կես ժամն ի՞նչ ա, որ չենք գնում դպրոց, էս երեխու հարցերը լուծենք գանք։ Նարե ջան, արի նստի, արի բալես։ Արի դու նստի։ Նստի։ Սաքո ձյաձյան, գնանք տեսնենք, էդ ո՞վ ա մեր Նարեին բան ասում։ Ի՞նչ ծնող ա։ Կոլոննա ա լինելու ու ահավոր կինո։